Եթերում իրական լուրերի հիմնական թողարկումն է, ես եմ Ակարապետյանն եմ, բարի երեկո։ Հաստատվել է կորոնավիրուսի 230 նոր դեպք, ապաքինվել 255 մարդ, գրանցվել է մահվան 3 դեպք։ Կորոնավարակի վիճակագրությունը մեր երկրում և պատասխանատուների նոր որոշումները առաջարկվող տեսանյութում։ Մարտի 1-ին 1, այսօր արդեն մայիսի 20-ին Հայաստանում կորոնավիրուսի հաստատված դեպքերի թիվն աճել է 230-ով, հասնելով 5271-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան ևս 3 դեպք, հաղորդում է Առողջապահության նախարարությունը։ Գերատեսչության հաղորդագրության համաձայն հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 255-ով և հասել 2419-ի։ Ըստ նույն աղբյուրի իրականացված թեստավորումների ընդհանուր թիվը 44071 է։ Մահվան դեպքերի վերաբերյալ Առողջապահության նախարարությունը հայտնում է, որ պացիենտները եղել են 78, 65 և 68 տարեկան և ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրը արձանագրվել է մահվան 2 դեպք, երբ պացիենտների մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Մահացածների ընդհանուր թիվը հասել է 67-ի, կորոնավիրուսով վարակված ևս 27 անձ, ըստ Առողջապահության նախարարության, մահացել է այլ պատճառներով։ Այսպիսով կորոնավիրուսային հիվանդությունից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 2758 մարդ։ Նշենք, որ փաստացի բուժվողների թիվը նախորդ օրվա համեմատ նվազել է 30-ով։ Վերջին մեկ շաբաթում օրական հաստատված դեպքերն ունեն հետևյալ վիճակագրությունը՝ 140, 184, 239, 189, 351, 218, 230։ Կորոնավիրուսից մահացած քաղաքացիներից ամենաերիտասարդը 27 տարեկան է եղել, ամենատարեցը 93։ Երեկ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը Facebook-յան իր էջում գրառում էր արել, տեղեկացնելով, որ ախտանիշներ չունեցող քաղաքացիները վերադառնալու են տուն։ Նոր ախտորոշվածները չեն մեկուսացվելու հյուրանոցներում։ Այս փոփոխությունը ըստ Թորոսյանի պայմանավորված է 2 հանգամանքով։ Առաջինը դրական ախտորոշում ունեցող քաղաքացիների թիվն է, որն օրեցօր աճում է, իսկ երկրորդը անախտանիշ դեպքերի վարման ռազմավարության փոփոխությունն է մահճակալների և այլ ռեսուրսների օպտիմալ օգտագործման տեսանկյունից։ Առողջության առաջնային պահպանման համակարգի հարգելի գործընկերներ, քաղաքային պոլիկլինիկաների, գյուղական ամբուլատորիաների և առողջության կենտրոնների հարգելի բուժաշխատողներ, մի քանի օրից կորոնավիրուսային հիվանդության թեստերի դրական արդյունքով մեր հարյուրավոր քաղաքացիներ, որոնք չունեն ախտանշաններ կամ ունեն շատ թեթև, մեկուսացման վայրերից վերադառնալու են տուն, իսկ նոր ախտորոշված քաղաքացիները չեն մեկուսացվելու հյուրանոցներում կամ հիվանդանոցներում։ Նրանց տնային հսկողությունը ընկնելու է ձեր բոլորի ուսերին, ինչպես նախկինում թեթև ախտանշաններ ունեցող սուր շնչառական վարակներով մեր քաղաքացիների հսկողությունն է։ Այս փոփոխությունը պայմանավորված է 2 հանգամանքով։ Առաջինը դրական ախտորոշում ունեցող քաղաքացիների թիվն է, որը օրեցօր աճում է, իսկ երկրորդը ախտանիշ դեպքերի վարման ռազմավարության փոփոխությունն է, մահճակալների և ռեսուրսների օպտիմալ օգտագործման տեսանկյունից։ Ռազմավարության այս փոփոխությունը սահուն իրականացնելու համար ՀՀ Առողջապահության նախարարության Առողջապահության ազգային ինստիտուտը իրականացնելու է կովիդ դրական պացիենտների տնային պայմաններում վարման ընթացակարգերի լայնածավալ հեռավար դասընթացներ։ Խնդրում և կոչ եմ անում ակտիվորեն մասնակցել դրանց։ ԱԱՊ օղակի և հիվանդանոցային համակարգի կապը օպերատիվ կերպով պահելու համար ՀՀ Առողջապահության նախարարության Սուրբ Գրիգոր Լուսավորիչ ԲԿ-ում հիմնվելու է բժիշկների համար նախատեսված զանգերի կենտրոն, որտեղ կորոնավիրուսային հիվանդության բուժման ավելի մեծ փորձ ունեցող բժիշկ մասնագետները խորհրդատվություն կտրամադրեն իրենց գործընկերներին, թե մեթոդական հարցերի, թե կոնկրետ պացիենտների վերաբերյալ։ Զանգերի կենտրոնի վերաբերյալ մանրամասները ձեզ կփոխանցվի աշխատանքային կարգով։ Ձեր նվիրումի և պատասխանատվության վրա է հենվելու նաև այս համաշխարհային մարտահրավերի դեմ պայքարի արդյունավետությունը։ Մենք բոլորս միասին պետք է հաղթահարենք այն։ Շնորհակալ եմ ձեր աշխատանքի համար։ Կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակին երեկ անդրադարձավ նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Անհրաժեշտ է կոտրել համաճարակի տեմպը, հակառակ դեպքում մայիսի 29-ին կունենանք հիվանդության 10,000 դեպք, իսկ հունիսի 12-ին կունենանք հիվանդացության 20,000 դեպք, ինչը նշանակում է, որ մահվան դեպքերը էականորեն կավելանան։ Վարչապետը նշել էր, որ փողոցներում այսօր հանդիպել է մարդկանց, որոնք առանց դիմակների, առանց սոցիալական հեռավորության պահպանման շրջել են փողոցներում, կարծես ոչ մի բան տեղի չի ունեցել։ Կարծում եմ եկել է ժամանակը, որ մենք կրկնակի, եռակի, հնգակի, տասնակի լրջությամբ վերաբերվենք այս իրավիճակին եւ արձանագրենք, որ մենք հիմա, երբ որ բոլոր սահմանափակումները ըստ էության, գրեթե բոլոր սահմանափակումները վերացված են, մենք պետք է մեզնից յուրաքանչյուրը առանձնահատուկ քաղաքական եւ քաղաքացիական պատասխանատվություն ցուցաբերի այս իրավիճակը հաղթահարելու համար։ Նիկոլ Փաշինյանը նաև նշել է, որ մարդկանց մոտ իմիջիայլոց վերաբերմունքի ձևավորման պատճառներից մեկն էլ կորոնավիրուսի մասին տարածվող միֆերն են։ Վարչապետը առանձնահատուկ ուշադրություն է հրավիրել թաղումների անցկացման վրա, քանի որ մարզերում համավարակի բռնկման մի քանի դեպքերի պատճառը եղել են թաղումները։ Եթե մենք այս տեմպը չփոխենք, եթե չիջեցնենք կտրուկ այս դինամիկան, մենք իսկապես շատ լուրջ խնդիրների առաջ ենք
կանգնելու եւ ամեն օր մեր մոտ կորոնավիրուսից տասնյակ մարդիկ են մահանալու, կարող են նույնիսկ հարյուրավոր մարդիկ մահանալ, ինչը նշանակում է, որ մենք ստիպված կլինենք ուղղակի կրկին մտցնել հնարավոր ամենախիստ սահմանափակում։ Չնայած այն հանգամանքին, որ կորոնավիրուսի համաճարակի մեջքը դեռ կոտրված չէ, տնտեսական գործունեության նախկինում կիրառված սահմանափակումների զգալի մասը հանվել է, վերագործարկվել է հանրային տրանսպորտն, այսօրվանից արդեն մանկապարտեզներն են բացվել։ Հանրային տրանսպորտից օգտվելուց քաղաքացիները պարտավոր են դիմակ եւ ձեռնոց կրել։ Փակ տարածքներում դիմակների առկայությունը եւս պարտադիր է։ Ինչպես են վերաբերվում քաղաքացիներն այս որոշումներին։ Ինչքան որ գիտենք, դիմակներով եւ ձեռնոցներով պետք է պաշտպանվենք, որպեսզի չվարակվենք, մինչեւ ամեն ինչ լավ լինի։ Հավատում եմ, կարևորը որ ամեն ինչ լավ է լինելու։ Ճանապարհը ազատ է, դրա համար չեմ գրել, բայց պայուսակում սա եթե ինչ-որ միտեղ եմ մտնում, աշխատում եմ հագնել եւ ձեռնոցները եւ դիմակը։ Նորմալ է պարտադիր դիմակ գրելը, բայց sense հարցել կա այդ գազելները, գազելի մեջ նստում են մեկի շալակն են ելնում։ Բայց այդ վաղ ոնց անես։ Դիմակով չէ, ուզում ես հակագազով լինի, էլի։ Պահպանել սոցիալական հեռավորություն, կրել դիմակ եւ լինել պատասխանատու սեփական անձի ու դիմացինի նկատմամբ եւ հիշել կորոնավիրուսից հետո կյանք կա։ Այս մարդիկ տևական ժամանակի անտեսանելի թշնամու դեմ են պայքարում։ Օգնենք, որ պայքարում նրանք ոչ միայն միայնակ չլինեն, այլ նաեւ հաղթանակած դուրս գան։ Ես լավատես եմ, եղիր այդպիսին նաեւ դու։ Փայլակ Վարադյան, Իրական լուրեր։ Արցախում հաստատվել է վարակի 29 դեպք, տեղեկատվական կենտրոնից հայտնում են, որ ապաքինվել է 8, մեկուսացված է 69, թեստավորվել է 581 մարդ, մահվան դեպք չկա։ Ազգային ժողովի շենքում ախտահանում է իրականացվել, որի անհրաժեշտությունն առաջացել էր նաև նախօրեին տեղի ունեցած բազմաթիվ միջոցառումների և աշխատանքային քննարկումների հանգամանքով։ Facebook-յան էջում գրել է ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար քարտուղար Տիգրան Գալստյանը։ Ռեստորանային ոլորտի աշխատակիցները կառավարության շենքի մոտ բողոքի ակցիա են իրականացրել, պահանջելով Պարետ Տիգրան Ավինյանին թույլ տալ գործունեություն ծավալել, կան բերման ենթարկվածներ։ Ավելի ուշ նրանց հանդիպել է վարչապետի օգնական Նայիրի Սարգսյանը։ Քննարկման արդյունքում որոշվել է խնդիրն ուսումնասիրելու համար աշխատանքային խումբ ձևավորել։ Երբ որ դուրս ես գալի, դուրս տեսնում ես հիմնական բոլոր օղակները աշխատում են, իսկ մեր ոլորտային ոլորտներից են, որ ամբողջ միշտ շղթաձև մեկը մյուսի հետ կապված է եւ պարզապես տրամաբանելով չես կարող հասկանալ ինչու մոտապես մարտ ամսվանից 3 ամիս է մենք աշխատանքի մեջ չենք եւ հիմա քանի որ բոլոր օղակները բաց են ես կարծում եմ որոշակի բնականաբար սահմանափակումներով ինչ որ մի ձևաչափ ընտրելով կարելի է նույնիսկ այս ոլորտի մարդկանց խնդիր տալ եւ այդ խնդիրով նրանք սկսեն աշխատել որովհետեւ քանի որ հատկապես մեր դեպքում մեր աշխատանքը սեզոնային է եւ sense պարապ վիճակով նստել եւ ոչինչ չանելը չեմ կարծում էլի որ դա ճիշտ է։ Եկել է հասել է գործը նրան, որ պետք է ինչ-որ մի ձևով փորձենք մեր պահանջները ներկայացնել։ Ինչ լուծում եք տեսնում այս խնդրին, այսինքն բացվի սոցիալական հեռավորությամբ աշխատեք, թե խնդիր չկա, մենք բոլոր նորմերը եւ կանոնները պահպանում ենք, սկսած, չգիտեմ, ախտահանելուց, դիմակներից, ձեռնոցներից, ջերմաչափելուց, փորձում եմ ձեր միջոցով էլ բարձրաձայնել, խնդրել որպեսզի նաեւ այս ոլորտի մարդկանց մի քիչ հարգելով մոտիկանան ու փորձեն մեզ հետ միասին ինչ-որ հարցեր քննարկել։ Մեկի հետ քննարկել են այս հարցը։ Լրագրողներին պայք շատ չմոտեցո, պայ։ Սոցիալական հեռավորություն պայեք։ Ուրեմն մի եկեք մեզ կպեք։ Սոցիալական հեռավորություն պայեք։ Մայիսի 19-ին ժամը 20:30-ին զորամասերից մեկի պահպանության տեղամասի մարտական դիրքում հրազենային վնասվածքից մահացել է պարտադիր ժամկետային զինծառայող Շարքային Հենրիկ Արամյանը։ Դեպքի առթիվ հարուցվել է քրեական գործ եւ կատարվում է նախաքննություն։ Ձեռնարկվում են անհրաժեշտ քննչական եւ դատավարական այլ գործողություններ դեպքի բազմակողմանի լրիվ եւ օբյեկտիվ քննությունն ապահովելու ուղղությամբ։ Նախորդային բանակի Տիգրանակերտ զորավարժարանում փորձարկման եզրափակիչ փուլը հաջողությամբ հաղթահարել է Արցախի Հանրապետության եւ Պաշտպանության բանակի համապատասխան մասնագետների կողմից նախագծված ու արդիականացված հարվածային անօդաչու սարքը։ Այն գործում է տեղորոշման տարբեր տեխնիկական միջոցներից անկախ, ունի խուսավարման ու կրակային խոցման բարձր հնարավորություն։ Շուտով հարվածային անօդաչուները կմտնեն սերիական արտադրության փուլ եւ իրենց լիարժեք տեղը կզբաղեցնեն Արցախի Հանրապետության պաշտպանական համակարգով։
Կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակի դրա տնտեսական հետևանքների նոր մարտահրավերների հաղթահարման ուղիների քննարկման նպատակով Հանրապետության նախագահը հանդիպումների շարք է նախաձեռնել մի շարք ուժերի, հասարակական կազմակերպությունների և տարբեր ոլորտների մասնագետների հետ։ Այսօր Արմեն Սարգսյանը հանդիպել է Հույդա ներկայացուցիչների հետ։ Մի շարք հարցերի թվում քննարկվել են ներքին ու արտաքին խնդիրներ։ Նախագահին ներկայացվել է Հույդայի ծրագրած մի շարք միջոցառումներ, որոնք հետաձգվել են։ Մոլեկուլային կենսաբանության ինստիտուտը շուտով կսկսի կորոնավիրուսն ախտորոշող թեստերի արտադրությունը, մանրամասները տեսանյութում։ Ամբողջ աշխարհում տարածվում է համավարակը, դա նշանակում է, որ բոլոր հնարավոր ռեսուրսները ուղղվելու են ամեն երկիր իր սեփական կարիքները ապահովելու համար, եւ դա հիման վրա մենք առաջարկեցինք ունենալ Հայաստանում այն մինիմալ հնարավոր արտադրությունը, որը մենք կարող ենք այս պահին ունենալ։ Ամբողջը սինթեզելու եւ Հայաստան ստանալու մենք այս պահին ունենք ենթակառուցվածք։ Եվ մենք գնացինք մի քիչ ավելի ուշ փուլից սկսելու, պատվիրել տարբեր ընկերություններին այն կոմպոնենտները, որոնք մեզ պետք են, ու արդեն այդ կոմպոնենտները ստեղ այդ կոմպոնենտներից հավաքել այդ տեստը։ Ու անգամ այդ եղանակով մենք կունենանք շատ ավելի մատչելի տեստեր, քան թե այս պահին կառավարությունը հաշվի ենք ձեռքաբերում։ Տեստը այնց ներկայացնելա մոտավորապես սենց մի հավաքածու, սա շնչառական ուղիներից ստացված նմուշների համար է։ Բոլոր այն նյութերն են, որոնք որ մեզ պետք է արդեն պատրաստի վիճակում, այս մի տուփը կլինի 48 տեստի համար։ Այս պահին մենք ներքին փորձարկումները կարելի ասել համարյա ավարտել ենք։ Երկրորդ փուլով մենք կսկսենք փորձարկել արդեն հիվանդների երևի նմուշների վրա, այդ փուլն էլ ավարտելուց հետո մենք արդեն կտրամադրենք մեր տեստ համակարգերը, որպեսզի դա անկախ ձևով արդեն եւս մեկ անգամ ստուգվի։ Մոտ 20-ից 30 հոգի այս ծրագրի վրա աշխատել են։ Ու մոտ մի 10 հոգի աշխատում են այդ փորձարկումների վրա, որտեղ մենք դա անում ենք պարբերաբար, հերթափոխով եւ այլն։ Արտադրության վրա երևի թե էլի հերթափոխով ենք աշխատելու մոտավորապես 10 հոգու, 10-15 հոգի։ Մինիմալ ծավալը, որը մենք պլանավորում ենք, դա 1000-ն է, երևի թե ամենաշատը մոտ 2-ից 3000 տեստ օրական արտադրել։ Սա արդեն այն հատվածն է, որտեղ բուն թեստերի արտադրությունն է տեղի ունենալու, այս մասում մենք պետք է ապահովենք ամենամաքսիմալ հնարավոր ստերիլության պայմանները։ Մենք ունենք ամեն ինչ մոտավորապես 100,000 տեստ արտադրելու համար։ Եթե ամեն ինչ բարեհաջող ընթանա, ես շատ հույս ունեմ, որ մենք մյուս շաբաթվա ավարտին կսկսենք հենց արտադրություն։ Վարչապետի մոտ մեկնարկել են պետական կառավարման մարմինների 2019 գործունեության հաշվետվությունների լսումները։ Հաշվետու զեկույցով հանդես է եկել Արդարադատության նախարարությունը։ Ռուստամ Բադասյանն ասել է, որ նախորդ տարվա ընթացքում հաստատվել են դատական և իրավական բարեփոխումների 2019-ից 2023 թվականների ռազմավարությունը և դրանից բխող գործողությունների ծրագրերը։ Նիկոլ Փաշինյանը գոհունակություն է հայտնել գերատեսչության 2019 գործունեության արդյունքներից և կարևորել բարեփոխումների շարունակական իրականացումը, ընդգծել ծրագրերի արդյունավետ ու ժամանակին կատարման անհրաժեշտությունը։ Սերժ Սարգսյանի գործով դատական նիստը կկայանա վաղը։ Պաշտպանները միջնորդություն են ներկայացրել դատարան, խնդրելով կորոնավիրուսի պատճառով հետաձգել նիստը։ Առաջին ատյանի դատարանը մերժել է պաշտպանների բողոքը Սարգսյանի գույքերի վրա կալանք դնելու վերաբերյալ նախաքննական մարմնի, ինչպես նաև դրա դեմ ներկայացված բողոքը հսկող դատախազի կողմից մերժելու որոշումների դեմ։ Հիշեցնեմ, Սերժ Սարգսյանը մեղադրվում է պետբյուջեից մոտ 5 միլիարդ դրամի հափշտակությունը կազմակերպելու համար։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Հայկ Ալումյանը վերաքննիչ բողոք է ներկայացրել խափանման միջոց կալանքը փոխելու միջնորդությունները մերժելու մասին Երևանի ընդհանուր իրավասության դատարանի որոշման դեմ։ Բողոքը վերաքննիչ քրեական դատարան մուտքագրվել է մայիսի 19-ին։
Ալեն Սիմոնյանը երկու հայց է ներկայացրել Դատարան ազգային ժողովի նախագահի տեղակալը Facebook-յան էջում գրել է, որ հայցերն իր անձի վերաբերյալ սուտ տեղեկություն տարածելու, զրպարտելու, ինչպես նաև վիրավորանք պարունակող հրապարակումների համար են։ Դրանք արդեն ընդունվել են վարույթ, ապագայում նույնպես յուրաքանչյուր նման դրսևորում ունենալու է իրավական արձագանք, գրել է Սիմոնյանը։ Այլ թեմաների մասին աշխարհում վարակվածների թիվը հասել է 5.300.000-ից ավելի մարդ մահացել է, բուժվել մոտ 1.5 միլիոնը։ Առաջատարը դարձյալ Միացյալ Նահանգներն է, հաջորդում է Ռուսաստանը։ Վիրուսն արագ տարածվում է Բրազիլիայում, Հնդկաստանում, Պերուում, Չիլիում եւ Մեքսիկայում։ Թրամփը մտադիր է արգելել Բրազիլիայից Միացյալ Նահանգներ մուտքը։ Չինաստանում էլ վիրուսի նոր բռնկում կա։ Վլադիվոստոկ քաղաքից մոտ 200 կիլոմետր հեռավորության վրա։ Իսկ Վրաստանում հաստատված դեպքերի թիվը հասել է 707-ի, մահացել է 12 մարդ։ Կոլորադո նահանգի Ավրորա քաղաքի սրճարաններից մեկում տղամարդը կրակել է աշխատակցին, որը մի քանի անգամ խնդրել է դիմակ կրել։ Երիտասարդը եկել էր սրճարան առանց դիմակի, մատուցողուհին խնդրել է, որ կարող է սպասարկել, եթե նա կրի պաշտպանիչ դիմակ։ Երիտասարդը դուրս է եկել վերադարձել դիմակով, սակայն դարձյալ չի կրել։ Նորից զգուշացվելուց հետո տղամարդը հանել զենքն ու սպառնալիքներ հնչեցրել։ Հաջորդ օրը նա դարձյալ եկել է սրճարան ու կրակ բացել։ Ոստիկանությունը երիտասարդին ձերբակալել է։ Վերադառնանք Հայաստան, գողացել են Հրազդան մարզադաշտի մոտակայքում տեղադրված Արարատ 73 թիմի ֆուտբոլիստների արձանները։ Ոստիկանությունից հայտնում են, որ նյութեր են նախապատրաստվում դեպքի հանգամանքները պարզելու համար։ Արձանախումբը տեղադրվել էր 2016 թվականին, ճարտարապետը Տիգրան Բարսեղյանն է, իսկ քանդակագործների խումբը ղեկավարել է Արմեն Սամվելյանը։ Եվ թողարկման վերջում եղանակի մասին հանրապետության տարածքում մինչև մայիսի 21-ը եղանակը կլինի առանց ձեղումների, օդի ջերմաստիճանը կբարձրանա 3-ից 5 նիշով։ Դուք դիտում եք իրական լուրերի հիմնական թողարկումը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթում ամենայն բարիք։